ԲԱՆԱԶԵՎ-ը շարունակում է եւ այժմ մենք զրուցում ենք Հայաստանում Եվրամիության պատվիրակության ղեկավար դեսպան Պյոտր Սվիտալսկու հետ։ Պարոն դեսպան, նախ շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Շնորհակալ եմ նույնպես։ Շնորհավորում եմ Հայաստանում Եվրամիության պատվիրակության դեսպան ընտրվելու առիթով եւ փաստորեն դա համընկավ Հայաստանի հետ Եվրամիության բանակցությունները վերսկսելու հետ, ինչպես եւ երբ է ստորագրվելու նոր փաստաթուղթը։ When can be signed the new document? Yes, it's an important development that the European Union will soon start negotiating with Armenia. Այս տարի մենք Հայաստանի հետ սկսելու ենք բանակցել նոր համապարփակ համաձայնագրի շուրջ։ Հուսով եմ այն շուտով վերջնական տեսքի կբերվի։ Հանրապետության նախագահը, վարչապետն ու արտգործնախարարը հաստատել են, որ պատրաստ են հնարավորին չափ շուտ ավարտել նոր համաձայնագրի շուրջ բանակցությունը։ The President, the Prime Minister, the Foreign Minister, they all declared the willingness to conclude the negotiations on a new agreement as soon as possible. The both sides starting from scratch and from ground zero. Երկու կողմերը բանակցությունները զրոյից են սկսում, թե հաշվի են առնում նաև նախորդ տարիներին ասոցիացման համաձայնագրի ուղղությամբ տարված աշխատանքը։ We do not start from scratch. Before opening negotiations, we did together what is called a scoping exercise. Մենք չենք սկսում զրոյից, այլ հիմնվում ենք ասոցիացման համաձայնագրի վրա։ Ուսումնասիրում ենք ասոցիացման համաձայնագիրը եւ դիտարկում, թե որ կետերն են դեռ ուժի մեջ եւ որոնք չեն կարող կիրառվել Հայաստանի Եվրասիական տնտեսական միության անդամակցության պատճառով։ Ասոցիացման համաձայնագրի առևտրային գործունեությանն առնչվող մի քանի բաժիններ կիրառելի չեն լինի, որովհետեւ ասոցիացման համաձայնագիրը կազմված է այլ տրամաբանությամբ։ The association agreement was based on another logic. What kind of economic and trade relations? Տնտեսական եւ առևտրային ինչ հարաբերություններ է ենթադրում նոր համաձայնագիրը եւ իրոք այն կարող է լինել ավելին, քան այժմ գործող արտոնյալ ռեժիմը։ Or more than that? Armenia can continue benefiting from it. Let's be very clear about the agreement. Հայաստանը կշարունակի օգտվել արտոնյալ ռեժիմից։ Եկեք հստակեցնենք համաձայնագրի բնույթը։ Այն կազմելու է տնտեսական ու առևտրային հարաբերությունների հիմքը։ Մենք շատ անելիքներ ունենք Հայաստանում, գործակցության միջոցով կարող ենք խթանել առևտրի եւ ներդրումների ընդլայնումը։ Եվրամիությունն ամենամեծ օտարերկրյա ներդրողն է Հայաստանում, որն ունի երկրում ամենամեծ արտահանման շուկան։ Սակայն Եվրամիության հնարավորությունները շատ ավելի մեծ են։ Հուսով եմ, որ պայմանագիրը կունենա քաղաքական ու համաձայնագրային հիմք, որը լավ գործարկելով հնարավորություն կտա մեծացնել տնտեսական ու առևտրային հարաբերությունների շրջանակը, անդրադառնալ օտարերկրյա ներդրումների միջավայրին, Հայաստանում եվրոպական ձեռնարկությունների գործունեության, մրցակցության, օրենքի գերակայության խնդիրներին։ The issue of climate for foreign investment in Armenia, the issue of how European enterprises can function here, the issue of competition, rule of law, etc. So do you agree or disagree with the statement that it took European Union 2 years? Դուք համաձայն եք այն ձևակերպման հետ, որ Եվրասիական տնտեսական միության անդամակցելու մասին Հայաստանի հայտարարությունից հետո 2 տարի պահանջվեց, որ Եվրամիությունը ընդունի Երևանի առաջարկը չդադարեցնել, այլ շարունակել աշխատանքը։ Ընդ որում դեռ այն ժամանակ փորձագետները պնդում էին, արևելյան գործընկերության ծրագիրը չի կարող միևնույն մոտեցումը ցուցաբերել տարբեր առաջնահերթություններ ու կարիքներ ունեցող 6 տարբեր երկրներին, եւ որպես տարբերակված մոտեցում ցույց էին տալիս հենց ՆԱՏՕ-ին, որը նույն երկրների հետ աշխատում է անհատական գործընկերության գործողությունների ծրագրով։ Հայաստանի առաջարկը հենց սա էր։ Եվրամիությունը 2013-ին մերժեց այս առաջարկը, հիմա 2 տարի անց հավանության արժանացրեց։ EU has rejected this idea and now after 2 years somehow EU has agreed to do so. Let me clarify that the European Union has a very consistent policy. The European Union did not reject anything. Պետք է պարզաբանեմ, որ Եվրամիությունը շատ հետևողական քաղաքականություն է վարում եւ չի մերժում ոչինչ։ Բավական երկար ժամանակ է, ինչ Եվրամիությունը տարբերակված քաղաքականություն ունի հետխորհրդային երկրների համար։ Տարիներ առաջ, երբ սկսվեցին ասոցիացման համաձայնագրի բանակցությունները, արևելյան գործընկերության որոշ երկրներ հետաքրքրություն չցուցաբերեցին դրա նկատմամբ։ Ադրբեջանը հետաքրքրված չէր Եվրամիության հետ ասոցիացման համաձայնագիր ստորագրելու հարցում եւ ոչ ոք ոչինչ չէր պարտադրում Ադրբեջանին։ Նույնը վերաբերում էր Հայաստանին։ Հայաստանն ազատ էր։ Բանակցել Եվրամիության հետ ասոցիացման համաձայնագրի շուրջ, թե ոչ։ Հայաստանի կայացրած որոշումը բավական զարմանալի էր շատերի համար։ Երբ ամեն բան պատրաստ էր, Հայաստանը որոշեց, որ այլևս հետաքրքրված չէ ասոցիացման համաձայնագրով։ That the last moment when everything was ready, Armenia decided
that it's not interested anymore. The European Union waited patiently until Armenia decides. Եվրամիությունը համբերատար սպասեց մինչև Հայաստանը հստակորեն որոշի, ինչ հարաբերություններ է ցանկանում ունենալ Եվրամիության հետ։ Եվրոպական միությունը շատ անխոհեմ վարված կլիներ, եթե նոր բանակցություններ սկսեր որևէ գործընկեր պետության հետ, պայմանավորվածություն ձեռք բերեր եւ վերջին պահին հայտարարեր, որ միտքը փոխել է։ Մենք հուսով ենք, որ պատմությունն այլևս չի կրկնվի։ Նոր բանակցությունները 2 տարի անց սկսվեցին հենց այն պատճառով, որ Եվրամիությունը ցանկացավ խուսափել Վիլնյուսում տեղի ունեցածից։ To start these negotiations because we want to avoid another story of pre-Vilnius situation. Armenia has kind of building its foreign policy on Հայաստանն իր արտաքին քաղաքականությունը կառուցում է ոչ թե բացառման, այլ ներգրավման սկզբունքով, գործակցում է Ռուսաստանի հետ, ինտեգրվելով Եվրասիական տնտեսական միությանը եւ աշխատում է Եվրամիության հետ։ Մինչդեռ այն ժամանակ Եվրամիությունը ընտրության առաջ էր կանգնեցնում, հաշվի առնելով Ուկրաինայում տեղի ունեցած իրադարձությունները։ Կարելի է ասել, որ Եվրամիությունը փոխեց իր արտաքին քաղաքականությունը, ոչ թե մեղմացրեց, այլ ավելի շուտ ընդունեց այն փաստը, որ կան միաժամանակ երկու ճանապարհներով գնացող երկրներ։ But looking into consideration that there are countries that have to consider both ways. The European Union doesn't conduct its policy on the basis of either or. Եվրոպական միության քաղաքականությունը հիմնված չէ կամ սա կամ նա սկզբունքի վրա։ Հիանալի է, որ երկիրը ցանկանում է լավ հարաբերություններ պահպանել գործընկերների հետ։ Միշտ էլ ավելի լավ է ունենալ ավելի շատ գործընկերներ, քան թշնամիներ։ Շահերի տեսանկյունից Եվրամիությունը չունի Հայաստանի հետ հարաբերությունները մերձեցնելու գաղտնի օրակարգ։ Մենք հարգում ենք յուրաքանչյուր երկրի ազատ ընտրության իրավունքը։ Եվրամիություն-Հայաստան հարաբերությունները հիանալի կլինեն այնքան ժամանակ, քանի դեռ պահպանվում է մեր հարաբերությունների հիմքում ընկած ընդհանուր արժեքներ կրելու սկզբունքը։ Հայաստան-Եվրամիություն հարաբերությունները կլինեն հիանալի, եթե օրենքի գերակայության, մարդու իրավունքների, կոռուպցիայի դեմ պայքարի, գենդերային հավասարության եւ բոլոր հիմնական արժեքների առումով Հայաստանում ավելի լավ գործեն ժողովրդավարական ազատությունները, անկախ նրանից, թե Հայաստանը կանդամակցի մեկ այլ տնտեսական միության կամ քաղաքական ասոցիացիայի, թե ոչ։ Whether you belong to another economic union or not. Armenia is now in the Հայաստանն այժմ գտնվում է սահմանադրության փոփոխությունների շեմին, ինչ դիրքորոշում ունի Եվրամիությունը այս հարցում, ինչպես եք դուք դիտարկում սահմանադրության բարեփոխումը։ reforms. The European Union wants to assist Armenia in its modernization efforts, in its reform process. Եվրամիությունը ցանկանում է աջակցել Հայաստանի արդիականացմանն ու բարեփոխումների գործընթացին։ Մենք ցանկանում ենք Հայաստանին օգնել այս հարցում։ Հուսով ենք, որ դեկտեմբերի 6-ի հանրաքվեն հայերին կօգնի քայլել բարեփոխումներին ընդառաջ։ Մենք կողմնապահություն չենք անում, այլ հավատում ենք, որ երկիրն ունի ազատ ընտրության իրավունք եւ որ Հայաստանն ու Վենետիկի հանձնաժողովը հիանալի համագործակցում են։ Հուսով ենք, որ սահմանադրության փոփոխությունների քննարկումները բուռն են լինելու։ Հավասարապես լինելու են թե կողմնակիցներ, թե դեմ արտահայտվողներ։ Հուսով ենք նաեւ, որ Հայաստանը լուրջ է վերաբերվում սահմանադրության բարեփոխումներին եւ կքննարկի իր երկրի ապագան։ Սահմանադրությունը վաղվա կամ հաջորդ մի քանի տարվա համար չէ։ Բարեփոխելիս պետք է հաշվի առնել, որ այն ենթադրում է երկրի զարգացման երկարատև շրջան։ Next 2 years. Constitution should embody a long-term vision for your country. And for the entourage that we are sitting in, a lot of people don't know that you... Շատերը չգիտեն, որ Եվրամիությունը ֆինանսավորում է մեծ թվով կրթական ու սոցիալական ծրագրեր, օրինակ Երևանի տարածաշրջանային քոլեջը, որտեղ այժմ գտնվում ենք եւ որը արդիականացվել է հենց Եվրամիության օժանդակությամբ։ Կփոխվեն արդյոք Հայաստանում Եվրամիության ծրագրերը։ Environmental, it's against poverty, it's educational. The European Union is the biggest donor to Armenia. Since 1992, we provided more than €500 million. Եվրամիությունը ամենամեծ ֆինանսավորող կառույցն է Հայաստանում։ 1992-ից ի վեր մենք հատկացրել ենք ավելի քան €5 միլիարդ ուղղակի օժանդակության միջոցով։ Այժմյան ծրագրով, որը կավարտվի 2017 թվականին, Հայաստանին հատկացվում է €170 միլիոն, իհարկե չհաշված 2017-ից 20 թվականներին տրամադրվելիք չափաբաժինը։ Նոր պայմանագրով, որը շուտով դրվելու է քննարկման, չի նախատեսվում փոխել Եվրամիության ծրագրերը մինչև 2020 թվականը։ Մենք ցանկանում ենք, որ Հայաստանն ունենա ամուր հիմքեր, հասարակական կառավարումը, արդար համակարգը, օրենքի գերակայությունը, կոռուպցիայի դեմ պայքարը բարելավելու համար։ Ցանկանում ենք, որ Հայաստանը մեծ քայլերով առաջ գնա տարածաշրջանային զարգացման, տարածքային կառավարման, գյուղատնտեսության զարգացման ոլորտներում, բարելավի փոքր եւ միջին ձեռնարկությունների միջավայրը։ Շատ կարեւոր են նաեւ քաղաքացիական հասարակության զարգացումն ու մարդու իրավունքների ոլորտը։ Եվրամիության օժանդակության մեծ մասը գնում է Հայաստանի պետական բյուջե։ Շուտով Եվրամիությունը Հայաստանում կսկսի բյուջեի
բյուջեի օժանդակության, նաև մարդու իրավունքների վերաբերյալ նոր ծրագրեր։ Բյուջե մտած միջոցները բաշխում է կառավարությունը եւ մենք տեսնում ենք, որ մարդիկ զգալի օգուտ են ստանում Եվրամիություն-Հայաստան համագործակցությունից։ We can see that people can have very concrete, tangible benefit from the cooperation between Armenia and the European Union. Do you feel comfortable here? Do you see this? Ինչպես եք ձեզ զգում Հայաստանում, կարողանում եք ընդհանուր լեզու գտնել հայաստանյան ձեր գործընկերների հետ, անձնապես ձեզ համար, ձեր աշխատանքը հետաքրքիր է։ Personally for you is interesting. Look, first of all, I am very grateful to all Armenians for this very friendly and very warm welcome that I. Նախ ես շատ շնորհակալ եմ ջերմ ընդունելության համար բոլոր այն մարդկանց, որոնց հետ հանդիպել եմ, սկսած հանրապետության նախագահից, վարչապետից, նախարարներից, պետական հաստատությունների եւ քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներից եւ իհարկե շարքային քաղաքացիներից։ Բոլորը շատ բարյացակամ ու հյուրընկալ են։ Ըստ իս Հայաստանում կան շատ պայծառ, բանիմաց, խելացի ու կիրթ մարդիկ, ովքեր ցանկանում են բարեկեցիկ ապագա։ Հատկապես հայ երիտասարդությունը, նաեւ այստեղ դասավանդող մարդիկ Հայաստանի ամենամեծ հարստությունն են։ Հայաստանն ունի քաղաքակրթության բազմադարյա ավանդույթ, պատմություն, հարուստ մշակույթ եւ մարդկային մեծ կապիտալ։ Հայաստանը չունի նավթ, գազ, բայց ունի հիանալի ժողովուրդ։ You don't have oil, you don't have gas, but you have wonderful people. Thank you sir for the interview. Thank you. Սիրելի հերոստատողներ, հիշեցնեմ, որ մենք զրուցում ենք Հայաստանի Եվրամիության պատվիրակության ղեկավար դեսպան Պյոտր Սվիտալսկուի հետ, ըստ սա նրա առաջին հերոստա հարցազրույցն էր, ԲԱՆԱԶԵՎ-ը շարունակվում է, մենք կվերադառնանք գովազդից անմիջապես հետո։